Ասեմ բանակցությունների հենց ամբողջ իմաստը ինչ է։ Կա իրավիճակ, որը մեզ ձեռնտու չէ, եւ ես կարծում եմ, որ նաեւ ձեռնտու չէ Թուրքիային։ Մենք ուզում ենք, որպեսզի սահմանը բաց լինի, եւ մենք պատրաստ ենք բանակցել դրա շուրջ։ Բանակցության ամբողջ իմաստն այն է, որ երկու երկրների միջև կա խնդիր, եւ խնդիրը պետք է լուծել։ Ներողություն, ներողություն։ Ինչ վերաբերում է մեր առաջին հանդիպմանը, նա հատուկ ներկայացուցիչների առաջին հանդիպումը, ինչպես եւ բխում է մամլո հաղորդագրություններից, հիմնականում ճանաչողական բնույթ էր կրում եւ հիմնականում մտքեր ենք փոխանակել այն մասին, թե ինչպես ենք տեսնում գործընթացը եւ տեխնիկապես մի փոքր բովանդական եւ ընդհանրապես փորձ է արվել երկուստեք քննարկել, այսպես ասեմ, ոչ սուր անկյուններ առաջացնող հարցերը, այլ դրական հարցերը, թե ինչ կլինի հետո, կախված է Թուրքիայի կարգուցողականության աստիճանից, բովանդակային բանակցությունների մեջ ընդգրկվելու պատրաստակամության աստիճանից։ Ես կարող եմ ասել, որ այս պահի դրությամբ այնինչ եղել է, գնահատում եմ նորմալ, առաջին հանդիպումը գնահատում եմ կարգուցողական, թե ինչպես կգնա գործընթացը, կախված է այդ թվում նաև Թուրքիայի պատրաստակամությունից, անկեղծությունից եւ կարգուցողականությունից։ Ինչին։ Ես ասացի ինչն է։ Այո։ Իրենք են փակողը, չէ՞։ Հիմա առանց նախապայմանների ասում են բաց ենք սահմանը։ Ինչն է խանգարում առանց նախապայմանների փակողին բացել սահմանը։ Դուք շատ տրամաբանական եւ արդարացի հարց եք տալիս, եւ բանակցությունների իմաստը ամբողջ հենց այս հարցերի պատասխանը գտնել կամ ստեղծելն է։ Շնորհակալություն։ Մի հարց էլ ճնշող չէր, որ հանդիպումից առաջ մենք սահմանին ունեցանք, որպես բանակցող ձեզ համար ճնշող չէր, որ հանդիպումից առաջ ունեցանք սահմանին լարվածություն, ունեցանք 3 զոհեր, որովհետեւ ընդունված է, որ բանակցություններից առաջ ուժի ցուցադրություն է կիրառում, եւ արդյոք սա ձեզ համար ուժի ցուցադրության օրինակ չէր, եւ որպես հայկական կողմի բանակցող ճնշող չէր։ Ես կարող եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունը ճնշումների տրվելով իր կենսական շահերից երբեք չի հրաժարվել։ Շնորհակալություն։